Անոթաչու գյուղատնտեսը բուժում եւ պարարտացնում է ազդվամորու դաշտը։ Ագրոդրոններով սերսկումների մեթոդն արդյունավետ է, խնայում է ժամանակը եւ ճշգրիտ է։ Գիտի որտեղ ինչ չափաբաժնով բուժանյութ է անհրաժեշտ։ 30 լիտրանոց բակ ունի ու հնարավորություն է տալիս մոտավորապես 15-20 րոպեում 1.5 հեկտար տարածք մշակել։ Այստեղ բակի մեջ լցվում է հեղուկը, արդեն պատրաստի բուժապարարտանյութը ջրի հետ խառնված։ Մենք մանրածավալային սրսկում ենք իրականացնում, ինչա դա նշանակում, որ շատ փոքր կաթիլներով է սրսկում ես սարքը, ինչը իր էֆեկտիվությունը 25%-ի կարգի մեծացնում է իր էֆեկտիվությունը ու հնարավորություն է տալիս բուժապարարտանյութերի խնայողություն իրականացնել։ Sky Agro-ընկերությունը առաջինն է Հայաստանում, որը գյուղատնտեսության մեջ կիրառում է ագրոդրոնները։ Երբ նորերին սկսում, պետք էր ֆերմերներին ցույց տալ, որ նորարար մեթոդը արդյունավետ է։ Հիմա արդեն ագրոդրոնով իրենց բերքը պարարտացնում են հարյուրավոր ֆերմերներ։ Դրոնների օգտագործումը ի տարբերություն տրակտորների բերք չենք տրորում։ Շատ ավելի քիչ ջուր ենք օգտագործում ու կարողանում ենք բուժապարարտանյութերի քանակն էլ քչացնել։ Ավանդական սերսկման համեմատ ագրոդրոնով թունաքիմիկատը սարքի առաջացրած քամու օգնությամբ փոշու տեսքով նստում է ճյուղերին եւ կարողանում հասնել անկամ մշակաբույսերի ամենախիտ հատվածները։ Հայաստանի համար այս տեխնոլոգիան շատ կարևոր ու շատ լավն է, որովհետև մեր ռելիեֆը, դաշտերի փոքրությունը եւ այլն, այս սարքերը իդեալական են աշխատում այսպիսի դաշտերում։ Ունենք դեպքեր, երբ որ կարողանում ենք մշակել դաշտեր, որոնք տրակտորները չեն կարողանում մշակել։ Մենք կարողանում ենք 10-15%-ով ավելի շատ բերք ստանալու հնարավորություն էլ տալ գյուղացուն, այդ բերքը չտրորելու, միջտարային տարածությունները փոքրացնելու։ Sky Agro-ի թիմը Հայաստանում ճշգրիտ գյուղատնտեսությունն է զարգացնում, որը ֆերմերներին օգնելու է մաքսիմալ շատ բերք եւ եկամուտ ստանալ՝ մինիմալ բուժապարարտանյութեր օգտագործելով։ Ծառերի, բերքի ու մշակաբույսերի մոնիտորինգի միջոցով էլ կարողանում են կանխարգելիչ աշխատանքներ կատարել։ Մոնիտորինգի արդյունքում այդ մուլտիսպեկտրալ նկարների ընթացքում մենք կարողանում ենք հասկանալ, որտեղ կա ավելի շատ խնդիր ու այդ տարածքներում ավելի շատ բուժապարարտանյութ օգտագործել, իսկ մնացած տարածքներում քչացնել։ Մեր կազմակերպությունը անընդհատ ինֆորմացիա է հավաքում, թե Հայաստանում որ բուժապարարտանյութերն են ավելի էֆեկտիվ, հա, որը ինչ էֆեկտ ունեցավ, որի արդյունքը ոնց եղավ։ Մենք արդեն սկսել ենք փաթեթային լուծումներ առաջարկել։ Այս փորձի արդյունքում մենք արդեն կարողանում ենք ֆերմերներին առաջարկել, որ մենք գալիս ենք այսինչ դեղով սրսկենք ու մենք պատասխանատու ենք այդ դեղի որակի եւ այդ դեղից ստացված արդյունքի համար։ Sky Agro-ի գործընկերը Ագբա Ֆեդերացիան է, որը խթանում է Հայաստանում նորարական գյուղատնտեսության զարգացումն ու ոլորտը դարձնում գրավիչ երիտասարդների համար։ Խելացիները գյուղատնտեսությունում թիմի նոր ծրագիրը այսպես է կոչվում. ավարտական դասարանների լավագույն աշակերտներին սովորեցնում են աշխատել ագրոդրոնների հետ։ Ագբա Ֆեդերացիայի հետ մենք անցած տարի սկսեցինք աշխատել ու fellowship-ի ծրագիր էր, սկսնակ ձեռներեցների համար նախատեսված ծրագիր էր, ու այդ ծրագրի եւ մեր մյուս պարտներների ATZM-ի, հա, ու մի շարք այլ կազմակերպությունների հետ աշխատելու արդյունքում մենք մի քանի շատ կարևոր ծրագրեր ենք հիմա Հայաստանում սկսել արդեն իրականացնել։ Ամենաառաջինը դա խելացիներին գյուղատնտեսություն բերելն է։ Մեր այս ծրագրի նպատակն է ավարտական դասարանների աշակերտների մոտ հետաքրքրություն առաջացնել այս դրոնների գյուղատնտեսության նկատմամբ։ Ագբա Ֆեդերացիան մեր գործընկերներից մեկն է, որի հետ միասին մենք այս ամեն ինչը իրականացնում ենք, մենք զարգանում ենք, շատ խորհուրդներ ենք ստանում իրանցից, պարտներներ ենք գտնում նոր։ Առաջիկայում ընկերությունը նախատեսում է ստեղծել դրոնի հայկական տարբերակը՝ Արմատրոնը։ Արմատ Լաբերի հետ ընկերությունը ցանկանում է Հայաստանում ստեղծել այսպիսի 500 երկակի նշանակության սարք։